Այդքան շարունակելով Ռուսաստանից նաև պահանջում եմ, որ դուք նաև արձագանքեք Զելենսկու հայտարարություններին, որ Հայաստանում Զելենսկին հայտարարություններ արեց, Ռուսաստանից պահանջում են նաև դուք արձագանքեք այդ հայտարարություն եւ ասում են ինչու հայկական կողմը Հայաստանի ղեկավարը որևէ ձևով չարձագանքեց դրան, չէ՞ որ սպառնալիք էր հնչում իրենց հասցեին հայկական հարթակում։ Եվ նաև մայիսի 28-ին ԵԱՏՄ ղեկավարների նիստն է տեղ ունենալու Աստանայում։ Արդյոք ինչ որ ձեռնարկություն հեռավար դուք մասնակցել եք։ Նախ ես ասեմ, որ եվրոպական քաղաքական համայնքի գագաթաժողովը բազմակողմ հարթակ է, անցկացման վայրը կապ չունի եւ այդ միջոցառումը ինչքան Հայաստանի, ինչքան իմ միջոցառումն է, այնքան էլ մյուս մեր գործընկերների միջոցառումն է։ Եվ ես չեմ կարծում, թե ես մասնակից երկրների շատ լավ հյուրընկալող երկրի կառավարության ղեկավարի եւ հյուրընկալվող երկրի ղեկավարի կարգավիճակով ես չեմ կարծում, թե պետք է գրաքննեմ կամ պարտադիր ամեն ինչին արձագանքեմ եւ դա բազմակողմ հարթակ է եւ այդ բազմակողմ հարթակում մարդիկ արտահայտվում են եւ եղել է նաեւ որ իմ ներկայությամբ նաեւ Ռուսաստանի Դաշնության նախագահը հայտարարություններ արել տարբեր երկրների վերաբերյալ, բայց ես չեմ հիշում, որ Ռուսաստանի Դաշնությունը ինձ ակնկալել, որ ես արձագանքեի այդ հայտարարություններին։ Այսինքն նկատի ունեմ, ես պատեհ չեմ համարում եւ Հայաստանի Հանրապետությունն էլ այո եվրոպական քաղաքական համայնքի անդամ երկիր է, Եվրասիական տնտեսական միության անդամ երկիր է, ապա անդամ երկիր է, բայց դա չի նշանակում, որ մենք հավակնում ենք համաշխարհային բոլոր գործերին խառնվել եւ կներեք մենք փոքր երկիր ենք մեր օրակարգով, մեր փոքր օրակարգերով մենք մեր օրակարգերի շրջանակում ենք մտնում եւ միշտ չի որ մենք համարում ենք որ գլոբալ հարցերի շուրջ առաջ ընկնել եւ հայտարարություններ անել, այսինքն մենք պետք է Ռուսաստանի եւ Ուկրաինայի հարաբերությունները կարգավորենք։ Մենք մեր համեստ դերակատարումն ենք կատարում, որպեսզի նպաստենք համաշխարհային կայունությանը եւ խաղաղությանը, բայց մեր մասով։ Մայիսի 28-ի հետ կապված ես նաև երբ որ ապրիլի 1-ին ես այցով եղել եմ Ռուսաստանի Դաշնությունում, ես Ռուսաստանի նախագահին տեղեկացրել եմ նաև, որ քարոզարշավի բերումով չեմ կարողանալու մասնակցեմ դեռ այն ժամանակ, ես այն ժամանակ չգիտեի նույնիսկ հրավեր լինելու է, թե չէ, բայց ես նախապես տեղեկացրել եմ նաև քաղաքավարությունից ելնելով եւ հարգանքի արտահայտման տրամաբանությամբ, որ չեմ կարողանալու մասնակցեմ մայիսի 9-ի շքերթին Մոսկվայի եւ նաեւ տեղեկացրել եմ, որ մայիսի 28-ին էլ չեմ կարողանալու մասնակցել եւ նախորդ օրը ես հեռախոսազրույց եմ զանգահարել եմ նաեւ Ղազախստանի նախագահին եւ տեղեկացրել, որ ես չեմ կարողանալ մասնակցել, որովհետեւ դա արձակուրդում եմ եւ չնայած ամսի 28-ին արձակուրդում չեմ լինելու, որովհետեւ զորահանդես է լինելու եւ փոխվարչապետ Գրիգորյանը կմասնակցի միջոցառմանը։ Շնորհակալություն, հաջորդ հարցը Ազատություն։ Պարոն վարչապետ, ստերության ասում եք բալանսավորված քաղաքականություն, բայց ոնց որ թե Մոսկվային Հայաստանի այդ հայտարարությունը այդքան էլ չի գոհացնում, եթե ասում են պետք է ընտրություն կատարեք։ Ի վերջո այս հայտարարությունը դուք ոնց եք դիտարկում, հնարավոր է սա արդեն որոշում կայացնելու ինչ-որ պահ է հասունանում եւ եթե այդպես է, որն է լինելու Հայաստանի դիրքորոշումը եւ երկրորդ հարցը կապված է մի խնդրի հետ, կապված է հարցի հետ, որի կապված իրավապահները գործել չնախաձեռնեցին, չնայած դիտորդական կազմակերպությունները ասում են, որ Հունգրիում համերգը որտեղի ունեցավ խաղաղության ձայնխորագրով եւ որը վարկասավորվում է Ֆաստ բանկի կողմից, ստերության համարում են, որ դա կուսակցական միջոցառում է, որը կատարվել գործարարների միջոցներով։ Այստեղ խնդրահարույց որևէ բան չեք տեսնում, պարոն վարչապետ, որովհետեւ ակնհայտ է, որ միջոցառումը դիտորդների կուսակցական բնույթ ունի։ Միջոցառումը նվիրված էր հյուսիս-հարավ ճանապարհի պաշտոնական բացմանը եւ այդ առիթով էր հրավիրված, եթե համարում եք, որ հյուսիս-հարավի կառուցումը կուսակցական միջոցառում է, կարող ենք նաեւ դա համարել կուսակցական միջոցառում, բայց կարծում եմ, որ հյուսիս-հարավի աշտարակ Գյումրի հատվածի կառուցումը դա պետական մակարդակի եւ նշանակության միջոցառում է եւ այնպիսի միջոցառում է, որը արժե որ նշել, ես
ինչքան տեղյակ եմ, նաև համերգային կազմակերպմանը մասնակցել են այն ընկերությունները, նաև ովքեր մասնակցել են շինարարական աշխատանքներին եւ դա շատ մեծ իրադարձություն է եւ չեմ կարծում այդ մեծ իրադարձությունը արժե տեղավորել կուսակցական շրջանակներում։ Ինչ վերաբերվում է ձեր առաջին հարցին, դեռ եմ ասում մենք իհարկե լսում ենք, հետևում ենք, բայց ես երկու սկզբունք կարող եմ ասել։ Մենք ինչպես եւ նախկինում ասել ենք, մենք չենք ներքաշվելու վիճաբանության, լեզվակռվի մեջ եւ մենք բոլոր հարցերը քննարկելու ենք աշխատանքային պայմաններում առանց լրացուցիչ նյարդի, բարեկամության եւ փոխադարձ հարգանքի մթնոլորտում եւ ելի եմ ասում, եթե մենք գնահատենք, որ մեր որոշում կայացնելու պահը հասունացել է, մենք չենք սպասի, որ ուրիշները մեզ ասեն, որ որոշում կայացնելու, որտեղ դա ի վերջո մեր որոշումն է, չէ՞։ Մենք ավելի լավ գիտենք, երբ է այդ որոշում կայացնելու պահը։ Փաստն այն է, որ մենք Եվրասիական տնտեսական միության անդամ ենք, փաստն այն է, որ մենք ընդունել ենք եւ Եվրոպական միության անդամագրվելու գործընթաց սկսելու մասին օրենք եւ փաստն այն է, որ այդ երկու փաստը համատեղ իրար հետ գոյություն ունեն։ Այդ նշանակում է, որ այդ երկու փաստերը իրար հետ համատեղ գոյություն կարող են ունենալ եւ երեք էլ գոյություն ունեն այդ փաստերը իրար հետ, այսօր էլ գոյություն ունեն։ Եվ փաստը խոսում է իր մասին։ Եվ մենք ամենայն հարգանքով եւ գնահատանքով մեր ռոս գործընկերների հետ առանձնյարդի բոլոր հարցերը կքննարկենք, կպարզաբանենք։ Ելի եմ ասում, մենք որևէ այլ երկրի առավել եւս Ռուսաստանի Դաշնության շահերին վնասելու խնդիր ոչ ունեցել ենք, ոչ ունենք, ոչ էլ կունենանք։ Մյուս կողմից մենք առավել եւս չունենք մեր երկրի շահերին վնասելու խնդիր եւ բնականաբար չենք կարող մեր մտքով նույնիսկ անցկացնել նման բան։ Շնորհակալություն, հաջորդը Ararat News։ Պարոն վարչապետ, այսօր